Բարև իմ սիրելիներս, այսօր ես ձեզ կներկայացնեմ անմահական ջուրը հեքիաթը։ Մի ժամանակ կար մի բարի թագավոր, որը հանկարծ ծանր հիվանդացավ։ Բժիշկներն ասացին, որ նրան կարող է բուժել միայն կախարդական մի ջուր, որը կոչվում էր անմահական ջուրը։ Թագավորը ուներ 3 որդի, բոլորը շատ էին սիրում իրենց հորը և որոշեցին հերթով գնալ ջուրը գտնելու։ Ավագ որդին դուրս եկավ ճանապարհին նրան մոտեցավ մի փոքրիկ թզուկ և ասաց. «Եթե ուզում ես գտնել անմահական ջուրը, պետք է բարի լինես և ինձ լսես»։ Բայց ավագ եղբայրը նրան անտեսեց և գնաց իր ճանապարհով։ Նա շուտով մոլորվեց և այլևս չկարողացավ շարունակել։ Միջնեկ եղբայրն էլ նույն կերպ վարվեց, չլսեց թզուկին և նա նույնպես կորավ անտառում։ Երրորդ որդին կրտսերը, երբ հանդիպեց թզուկին, ժպտաց ու ասաց. «Իհարկե կլսեմ քեզ, իմաց տուր, ինչ պետք է անեմ»։ Թզուկը շատ ուրախացավ ու նրան տվեց մի կախարդական սուր և ասաց, թե ուր գնալ ու ինչպես գտնել կախարդված ամրոցը, որտեղ պահվում է անմահական ջուրը։ Արքայազնը հասավ մեծ ու խաղաղ ամրոց։ Դռները բաց էին, բայց ներսում բոլորը քնած էին։ Ծառաներից մինչև թագավորն ու արքայադուստրը։ Արքայազնը քայլեց սենյակ առ սենյակ, մինչև որ գտավ մի ոսկե բաժակ, լի կախարդական ջրով։ Նա վերցրեց ջուրը, իսկ ճանապարհին տեսավ մի գեղեցիկ արքայադստեր, որը նույնպես կախարդված էր։ Արքայադուստրը նրան շնորհակալություն հայտնեց և ասաց, որ երբ նա վերադառնա, իրենք պետք է ամուսնանան։ Ճանապարհին արքայազնը գտավ նաև իր կորած 2 եղբայրներին ու օգնեց նրանց տուն վերադառնալ։ Բայց եղբայրները նախանձեցին, նրանք գիշերով փոխեցին նրա շշում եղած անմահական ջուրը սովորական ջրով և նրա փոխարեն ներկայացան, թե իրենք են գտել հրաշք ջուրը։ Թագավորը խմեց այդ ջուրը, բայց ոչ միայն չբուժվեց, այլ ավելի վատացավ։ Երբ մարդիկ հարցրին, որտեղ է կրտսեր եղբայրը, նրանք ասացին, թե նա չի կարողացել գտնել ջուրը և իրեն վատ է պահել։ Այդ պատճառով արքայազնին բանտ նետեցին։ Անցավ շատ ժամանակ, հարևան թագավորությունը հարձակվեց, և միայն կրտսեր արքայազնն էր, որ կարողացավ հաղթել շնորհիվ իր խիզախության ու թզուկի նվիրած կախարդական սրի։ Այն ժամանակ ամրոցից եկավ գեղեցիկ արքայադուստրը և բոլորին պատմեց ճշմարտությունը, թե ով է իրական հերոսը և ով բերեց իսկական անմահական ջուրը։ Ասվածից հետո կրտսեր արքայազն անձամբ բերեց իրական ջուրը ու բուժեց իր հորը։ Ավագ եղբայրները իրենց նախանձի համար պատժվեցին։ Կրտսեր արքայազնը դարձավ բոլորի սիրելի հերոսը, ամուսնացավ արքայադստեր հետ և դարձավ իմաստուն և արդար թագավոր։ Հուսով եմ բոլորի դուր եկավ այս գեղեցիկ հեքիաթը։